Հունիսի 9-ին կայացավ Հայկոնոմ բանկի տարեկան ժողովը։ Բանկի շահույթը նախորդ տարվա նկատմամբ աճել է շուրջ 2.4 անգամ։ Բանկը շարունակում է համակարգում առանձնանալ վարկային պորտֆելի բարձր որակով։ Խնդրահարույց վարկերը կազմել են պորտֆելի ընդամենը 1.5%-ը։ Սարիբեկ Սուքյասյանը վստահեցրեց, որ շարունակելու են անշեղորեն իրականացնել բանկի ռազմավարական ծրագիրը, ապահովելով կայուն զարգացումն ու առաջընթացը։ Բանկը շարունակելու է ակտիվ գործունեությունը բանկային համակարգում, որպես կայուն վստահելի և կանխատեսելի ֆինանսական կառույց։ Գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Արտակ Առաքելյանը հակիշտ ներկայացրեց բանկի 2022 թվականի հիմնական ձեռքբերումները, նշելով, որ տարին չնայած դժվարություններին նշանավորվել է կարևոր արդյունքներով։ Բանկի հաճախորդներին տրված վարկերը հաշվետու տարում աճել են 17.4%-ով, կազմելով 259.4 միլիարդ դրամ, նախորդ տարվա 220.9 միլիարդ դրամի դիմաց։ Հարկ է նշել, որ բանկի անձնակազմի գործադրած ջանքերի շնորհիվ վարկային պորտֆելը պահպանում է ավանդական բարձր որակը, և խնդրահարույց վարկերը ներկայումս կազմում են պորտֆելի ընդամենը 1.38%-ը։ Առաքելյանը նշեց նաև, որ 2022 թվականի բանկի զարգացման ծրագրում նպատակ էր դրվել նաև միջազգային ֆինանսավարկային կազմակերպությունների հետ համագործակցությունը բարձրացնել նոր մակարդակի, ուստի 2022 թվականին բանկը միջազգային ֆինանսավարկային կառույցներից ներգրավվել է ավելի քան 70 միլիոն ԱՄՆ դոլարի միջոցներ, որոնք ուղղվելու են միկրո, փոքր և միջին բիզնեսի վարկավորմանն ու զարգացմանը։ Կարևորելով տեխնոլոգիական զարգացումը, հաշվետու տարում ներդրվեց Apple Pay-ը, Google Pay-ը, ինչպես նաև սեփական AEP Pay անհպում վճարման եղանակը։ Իսկ AEP Mobile հավելվածը և AEP Online համակարգը համալրվեցին արդի լուծումներով։ AEP Mobile համակարգի միջոցով Visa Classic Digital Virtual Card-ի թողարկումը, նվերքարտ product-ի ներդրումը, ինքնասպասարկման տերմինալների միջոցով բժշկական հաստատությունների ծառայությունների վճարներին, Seal Insurance ընկերության ապահովագրական գումարների, FlyOne ընկերության ծառայությունների վճարների ընդունումը։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի խորհրդի անդամ Լևոն Սահակյանը տպավորված էր բանկի հաշվետվության արդյունքներով։ Ինչպես տեսնում ենք, տարեկան հաշվետվության արդյունքներով մենք բանկը ունի տպավորիչ արդյունքներ ակտիվների աճ, ինչպես նաև պորտֆելի բավականին գոհացնող որակ։ Հայկոնոմ բանկի խորհրդի անդամ Պեր Ֆիշերը, խոսելով բանկի 2022 թվականին ունեցած 7 միլիարդ դրամ լուրջ եկամտից, իր ելույթում նշեց. Հայկոնոմ բանկի քաղաքականությունը նպաստավոր պայմաններ է ստեղծել երկրում հետագա ներդրումների և նոր աշխատատեղերի ստեղծման համար։ Վստահ եմ, որ բանկը կշարունակի ներդնել նոր թվային տեխնոլոգիաներ, ցուցաբերելով բարձր ձեռքբերումներ, քանի որ 2023 թվականի առաջին ամիսները արդեն իսկ ոստումնալից են։ Շնորհակալություն։ Շնորհակալական խոսքով հանդես եկան նաև Հայկոնոմ բանկի հավատարիմ հաճախորդները, ովքեր արդեն շուրջ 10 տարի համագործակցում են բանկի հետ։ Բանկը շատ ճակատագրական դեր խաղաց մեր կամպանիայի կյանքում։ Մենք փոքր բիզնեսից վերածվեցինք միջին բիզնեսի, օրինակի համար մեր շրջանառությունը մինչև բանկի հետ համագործակցելը տարեկան 30 միլիոն դրամներ, իսկ այսօր 300 միլիոն անցնում է արդեն։ Տարեկան ժողովի ավարտին խորհրդի նախագահ Սարիբեկ Սուքյասյանը նշեց, որ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակում բանկը 100 միլիոն դրամ կհատկացնի Հրազդանի թիվ 14 հիմնական դպրոցի հիմնանորոգման աշխատանքների ֆինանսավորմանը։ Տարեկան ժողովի ավարտին հաստատվեց նաև խորհրդի նոր կազմը։ Ժողովից հետո կայացած խորհրդի նիստում նախագահ ընտրվեց Սարիբեկ Սուքյասյանը, տեղակալ Արամ Խաչատրյանը, քարտուղար Լուիզա Պետրոսյանը։